Վրաստանի տարածաշրջանային զարգացման և ենթակառուցվածքների նախարարության ճանապարհային վարչությունը տեղեկություն է տարածում, որ արգելվում է տրանսպորտային միջոցների երթևեկությունը Մլեթա Գուդաուրի, Գուդաուրի Կովի և Ստեփան Ծմինդա Լարս ճանապարհահատվածներում։ Հաղորդագրությունում նշվում է, շրջակա միջավայրի ազգային գործակալության տվյալներով Արածյան և ցածր ջերմաստիճանի պատճառով Մծխեթա Ստեփան Ծմինդա Լարս միջազգային ավտոճանապարհի Մլեթա Գուդաուրի, Գուդաուրի Կոպի և Ստեփան Ծմինդա Լարս հատվածներում ձնահյուսի վտանգի աստիճանը բարձր է։ Այդ իսկ պատճառով արգելվում է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների տեղաշարժը նշված հատվածներում, ճանապարհի մնացած հատվածներում երթևեկությունն ազատ է։ Նշենք, որ մեր շրջանում ճանապարհային իրավիճակը կայուն է, փակ ճանապարհներ չկան։